ուրեմն եկեղեցին իր պատմության ընթացքում դեմագոգիայով մի զբաղվի եւ դեմագոգիայով չեմ զբաղվում, բայց հոգեվորական ես վատ եմ զգում, որ նստած եմ մի հոգեվորականի կողմի օղքը, ով այլախոհներին անվանում է վարակ։ Ուրեմն այլախոհների մասին չի, եկեղեցուն եթե հոգեվորական, միգուցե ժամանակ տրամադրեք, մենք էլ արտահայտվենք։ Արտահայտվում ես, ինչ կարթում եք Տիգրանը կարդում է իրեն գրված Facebook-յան ինչ որ գրառումը, քան եղբայր։ Ես ձանձրանում եմ ձեր ելույթից, խոսքից։ Հերցվածողները պիտի արդեն եկեղեցին չեր լինի։ Ես ձանձրանում եմ պիտի գնահատական ելույթից եւ իմ ձանձրույթը փորձում եմ հեռախոսով հարատել։ Միգուցե հնարավորություն տակ ես էլ արտահայտեմ։ Մանավանդ իրավական հարց են քննարկում, պատասխանատվության հարց են քննարկում։ Ուրեմն նախ նշեմ, որ հոգեվորական լինելը դա անձեռնամխելիություն չի։ Օրենքի առաջ բոլորն են հավասար, այդ թվում նաև հոգևորականները եւ այն հոգևորականները, որոնք յուրացումներ են անում, գողություններ են անում, ունեց վազք են խլում։ Ես որպես փաստաբան ընդունել եմ քաղաքացիների, ովքեր ինձանից խորհրդատվություն են հայցել։ Իրենք ինձ այնպիսի տեղեկատվություն են փոխանցել, որը ես որպես փաստաբան ունենալով փաստաբանական գաղտնիք պահպանելու պարտավորություն։ Հիմա ես չեմ հրապարակում։ Թող դատի տան։ Ուրեմն կտան, ես ինձ կտան, իրավիճակ է փոխվել եւ Էջմիածնից ինձ քաղաքացի է դիմել, կին է դիմել, որը ասում է, որ կաթողիկոսը վեհապարը իրենից վերցրել է ու կասի թվարկ ինչ հերուստանկերություն, մամուլի շենք եւ այլն։ Այո, եւ այդ ամեն ինչը դատի տան, դատի տվել, չի տա, ես իրեն իրավաբանական խորհրդատվություն եմ տվել։ Հիմա ես այդ մարդու անունը չեմ հրակված։ Ես գիտեմ, կարող եմ հրակված, ավելի լավ որ գիտեք։ Ուրեմն փաստաբանական գաղտնիքը պահպանելով ես չեմ ծավալվի, բայց եթե վեհապարը կամ ով ուզումա լինի, եթե օրենքի առաջ պատասխանատվություն պետք է կրի, ուրեմն պետք է կրի։ Քրեական օրենսգիտը բոլորի համար հավասար է։ Եվ եթե վաղը դատախազություն, ազգային անվտանգության ծառայությունը, ոստիկանությունը քննություն կկատարի, այն ժամանակ դուք այդ քննություն կատարող ծառայողներին հանկարծ վարակ չանվանեք։ Ես դա թույլ չեմ տա, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ձեզ թույլ չեմ տա, որ իմ պետությանը ծառայողներին, օրենքի ծառայողներին դուք վարակ անվանեք։ Ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք, մենք նման ձևի հոգևորականների կարիք չունենք։ Ես պարզապես պետք է մի քիչ ընդերցել։ Մենք դժբախտաբար հոգևորականների կարիք չունենք։ Ձեր պաշարով, ձեր պաշարով հայ քաղաքացին, հայ մարդը եկեղեցում չի գտնում հոգևորականի ու մետ կարիք։ Ուրեմն ես կպատարակեմ մի օր, կկանչեմ, կգաս, կտեսնես, քանի հոգի են մասնակցում։